մասնակիցների վերաբերյալ տարբեր թվեր էին հրապարակվում, ընդդիմության կողմնակիցները այլ թվեր էին հրապարակում, իշխանության կողմնակիցները հղում անելով Դանիել Իոնիսյանի հաշվարկին 7000 եւ մի քանի հարյուր թիվ էին հրապարակում, նաեւ բուռն քննարկվեց պաստառի վրա թույլ տված վրիպակը, սրանց վերաբերյալ ինչ կասեք։ Ճիշտ ասած, ես դրա մասնագետ չեմ թվերով հաշվեմ, դե իշխանությունը բնականաբար իրենց գցած նկար, ուղղակի իրենց չէ, այդ մի անձնավորություն կա, որի անունը չեմ էլ ուզում նշել, այդպես նկար էր գցել 18:05, գիտեք, այն մարդիկ, ովքեր չունեն ամոթ, այդ մարդկանց հետ պատասխանելը կամ իրենց հետ խոսելը անիմաստ է, շատ-շատ մարդ կար, կոնկրետ թվականակ թույլ տվեք չնշել, բայց շատ-շատ էին եւ էներգետիկայով լի եւ այդ եթե հետեւել եք քայլերթին, ես բազմաթիվ անգամներ մասնակցել եմ այդ երթերին, այսպիսի էներգետիկայով, այսպիսի տեսեք ինչքան ժամանակում մենք Օպերայից հասանք մինչև Նալբանդյան այդ երթուղիով։ Չգիտեմ, թվաքանակ թույլ տվեք չասեմ, որ չսխալ, չեմ սիրում։